Պարոն Դանիելյան, երեկ հայտնի դարձավ, որ Ամենայն Հայոց Կաթողիկոսի ելքն էլ արգելեցին օրվա իշխանությունները։ Դրանից առաջ նախորդել էր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը առ այն, որ չեն թողնելու, որ կաթողիկոսությունը Հայաստանի Հանրապետությունից դուրս հանեն և նման փորձեր անողների հայացքը այլ կողմ կուղղեն։ Դուք ինչպե՞ս կմեկնաբանեք Վեհափառ Հայրապետի նախ ելքի արգելքը երկրից և արդեն մնացած մեկնաբանություններն ու հայտարարությունները։ Դուք ինձ կարող եք բացատրել, ինչ է նշանակում կաթողիկոսությունը հանել Հայաստանից։ Դա ինչ է նշանակում։ Դրա տակ ինչ եք հասկացել։ Ես Նիկոլ Փաշինյանի խոսքերն եմ ցիտում, ըստ իր տրամաբանության, եթե առաջնորդվենք կամ շարժվենք, եթե եպիսկոպոսաժողովը տեղի ունենար Ավստրիայում, ապա դա նշանակում է, որ կաթողիկոսությունը Էջմիածնից տեղափոխվելու է։ Նման նկրտումներ կան։ Չգիտեմ, դժվարանում եմ ու չեմ էլ ուզում մեկնաբանել, մանավանդ որ առաջին անգամ չի, որ թե եպիսկոպոսաժողովը, թե Գերագույն հոգևոր խորհրդի նիստերը տեղի են ունեցել արտագնա։ Եվ սա ողջունելի է, որովհետև սա զուտ հայկական կառույց չէ, համասփյուռ կառույց է, ազգային կառույց է և բնականաբար պետք է կարողանա նաև նույն կերպ վերաբերի բոլոր թեմերին, պատրիարքություններին, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս։ Այսպիսի կառույցը ուղղակի չի կարող արտագնա նիստերի չդիմել և դիմել է միշտ էլ։ Հետևաբար, եթե դա նկատի ունեք, ես չգիտեմ, մի քիչ դժվարանում եմ ասել, դա կաթողիկոսություն չէ, այդպիսի տերմին ընդհանրապես գոյություն չունի։ Բայց ինձ դրվագները չեն, ճիշտն ասած, անհանգստացնում։ Որոշ զարգացումներ բոլորիս համար էլ պարզ են, թե էլ ինչ, ասենք, ընթացք կունենան։ Դրա մեկնաբանության կարիքը որևէ մեկը չունի, բոլորը շատ լավ հասկանում են, որ խորքային խնդիրներ կան։ Եվ այդ խնդիրների մեջ թերևս առաջնայինն այն է, որ այստեղ մենք գործ ունենք, ոչ թե ընդունենք կաթողիկոսություն, վեհափառ տեր, առանձին հոգևորականներ և պետություն փոխհարաբերության հետ, այլ ավելի խորքային հարցադրումներ, այդ խորքային հարցադրումներ, որոնք յուրաքանչյուր և հավատացյալի, և աթեիստի, և աղանդավորի պետք է որ անհանգստացնի։ Խնդիրը այստեղ իսկապես ազգային ինքնության, պետական անվտանգության, ընդհանրապես պետականության խնդիրն է։ Դուք անշուշտ տեղյակ եք, որ օրեր առաջ, փետրվարի 10-ին, չի խանգարի ձեզ։ Կարծում եմ, որ ոչ։ Եվ հանդիպում տեղի ունեցավ Փաշազադեն մի մեծ պատվիրակության հետ այցելեց Վատիկան, սա ևս խորհրդանշական է, չէ՞, ցույց տալու համար իբրև թե հայ առաքելական եկեղեցու կեցվածքը չեն ընդունում անգամ Վատիկանում։ Մասամբ ոնց որ թե իրենք կարողանում են դա հաջողեցնել։ Եվ կարողացավ ներկայացնել, զրպարտել և հայ եկեղեցուն, և Վեհափառ Տիրոջը անվանելով իբրև թե խաղաղությանը դեմ ենք, պատերազմի քաղաքական ուժ ենք, և փաստարկներն էլ շատ հետաքրքիր։ Փաստարկներից մեկն այն էր, որ հայ եկեղեցին հարց է բարձրացնում ռազմագերիներին, պատանդներին ըստ էության վերադարձնելու, ինչը արդեն պատերազմի կոչ է։ Ստացվում է, որ երբ դրա մասին խոսում են, ընդունենք, Միացյալ Նահանգների փոխնախագահ կամ որևէ մեկ, այդ թվում նաև դուք գիտեք, որ Եվրամիության, Եվրոխորհրդի վեհաժողովը, դա պատերազմի կոչ չէ, բայց եթե դրա մասին խոսում է եկեղեցին, դա պատերազմի կոչ է։ Եվ հաջորդ փաստարկը, որ բերվեց, անշուշտ տեղյակ եք, վերաբերում էր նրան, որ Արցախում եկեղեցիները, վանքերը և ընդհանրապես սրբավայրերը չպետք է ոչնչացվեն, դրանք բարբարոսաբար ոչնչացվում են, ինչը բացարձակապես առերևույթ որևէ կապ չունի խաղաղության գործընթացի հետ, սա ևս հերթական անգամ դիտվում է իբրև թե պատերազմի կոչ։ Մի շարք այլ հիմնադրույթներ, ես հիմա չեմ ուզում ձեզ ձանձրացնեմ դրանք թվարկելով, բայց կուզենայի գոնե մեկը առանձնացնել, խոսքը վերաբերում է բոլորիս քաջածանոթ հայոց ցեղասպանության և ընդհանրապես հայի ինքնության խնդրին։ Եվ միշտ այն փաստարկն է բերվում, Ադրբեջանի շկապունի վրա չեմ էլ կարողանում հասկանալ, որտեղ իրենք ևս ցեղասպանություն են իրականացրել և եթե մտաբերում են այսպես կոչված հայոց ցեղասպանություն, իրենք ավելի լավ կլինի խոսեն իրենց կողմից իրականացված ցեղասպանության մասին։ Եվ գտնում են, որ դրա մասին ընդհանրապես խոսելը, ընդգծելը ևս պատերազմի կոչ է։ Նախ բոլորս էլ շատ լավ գիտենք, որ ցեղասպանությունը պաշտոնապես առաջին անգամ ճանաչել է Թուրքիան։ Թուրքական դատական ատյանները դատապարտել են էթնիկ շարժառիթներով զանգվածային բնաջնջումները, կան օրինական ուժի մեջ մտած դատական ակտեր, որոնք երբևէ չեն բողոքարկվել, չեն բեկանվել, եւ այս առնչությամբ ասել, որ մենք դեռ պետք է պարզենք, մենք դեռ պետք է քննարկենք եւ այլն, հարգելիներս, այն ինչ որ դատական ակտերով արդեն արվել, ավարտվել է, հաստատվել է եւ դրանք չեն բեկանվել, այստեղ քննարկելու մենք ոչ մի չունենք։ Եւ եկեղեցու դիրքորոշումը ընդամենը հետեւյալն է, որ մենք պատրաստ ենք ներելու, եթե պատշաճ կարգով ներողություն հայցեն, բայց առայժմ ընդամենը պատշաճ կարգով չակերտների մեջ պահանջ է ներկայացվում, որ դրանք մոռացվեն։ Եվ ոչ միայն դա, այլև հայոց ցեղասպանությունից զատ նաև հայ ինքնությունը։ Մեր պատմությունը ներկայացնում է իբրև թե առասպելաբանություն եւ այլ եւ այլն, այդ բոլորը դուք շատ լավ գիտեք։ Եվ եթե այս չափանիշներով հայ եկեղեցին վեհափառ տերը պետք է ճանաչվի իբրև թե պատերազմի կոչ անող, պատերազմ հրահրող, ապա պետք է իսկապես մոռանալ միջազգային իրավունքը եւ անշուշտ կարծես թե ճիշտ են այն գործիչները, այդ թվում միջազգային հեղինակություն ունեցող, դիրք ունեցող, որոնք ասում են, չէ, արդեն միջազգային իրավունքը իրեն սպառել է։ Եթե սպառել է, սա մի չէ ճիշտ է։ Բայց եթե սպառել է, հարգելիներս, դուք ձեր նախաստորագրած, ստորագրած, չգիտեմ, պայմանավորված բոլոր այդ գործընթացները կարող եք համարել եւս անիմաստ, որտեղ դրանք միջազգային իրավունքի տարրեր են։ Ես ինչի կարծես թե շեղվեցի, հա, իրականում շեղվեցի, ես հենց ձեր հարցին եմ պատասխանում, որ այս բոլորն են կանխորոշում այն զարգացումները, որոնք դուք այսօր տեսնում եք, ամոթալի զարգացումները, որովհետև գիտեք ինչ, վերջին հաշվով արտագնա նիստը իբր թե խափանել, ամեն գնով խափանելու անվան տակ իրականացնել այսպիսի հետապնդումներ, ներգրավել իրավապահ մարմիններին, նրանց եւս այդ քաղաքական գործընթացների բաղադրիչ դարձնել, ես մեղմ եմ արտահայտում, բոլոր դեպքերում ինձ համար էլ հաճելի չէ սա այն ամենը, ինչ որ տեղի ունենում։ Սրա պտուղները ճաշակելու ենք բոլորս, այստեղ հաղթող չկա, պարտվելու է հայ ազգը ամբողջությամբ, պետք է ուղղակի սթափվեն։ Ես կոչ չեմ անում, որտեղ ցավոք հասկանում եմ, որ այս իրավիճակում, այս մթնոլորտում նմանաբնույթ կոչերը ուղղակի որևէ ազդեցություն չեն ունենա։ Աստված պահապան մեր եկեղեցուն, մեր վեհափառ տիրոջը, մեր երկրին։ Շնորհակալություն։